Լեռները կհիշեն հեռուստասերիալում մի շիլա շփոթ իրավիճակ է, ու այդ ամենը արևիկի պատճառով։ Շուրջ բոլորը նրան մեղադրում էին, իսկ երբ Թինան նրան խորհուրդ տվեց գոնե մի լավ բան անել և խիղճը մաքրել ու որոշ չափով հարգել Հայկի հիշատակը, արևիկը դրան էլ չհամաձայնեց, ասելով, որ Ռոբը մեղավոր չէ, չնայած նրան, որ մեքենայով հետապնդում էր իրենց, ու հենց դրա համար էր Հայկը արագ վարում մեքենան։ Արևիկն այդպես էլ ճշմարտությունը չի ասում քննիչին, իսկ Թինային պատասխանում է, որ Հայկի մահվան միակ մեղավորը ինքն է։ Այդպիսով այս հիմար աղջիկն իր վրա է վերցնում ամբողջ պատասխանատվությունը, միայն թե Ռոբին բան չլինի։ Իսկ դրանից մի քանի ժամ անց հրաժեշտի նամակ է գրում ու հեռանում տանից։ Լուսինեն ու Սոֆան խառնվում են իրար, և նրանք միակ մարդիկ են, ովքեր մտածում են, թե Արևիկը տանից հեռացել է իրեն վնասելու համար։ Սակայն նրանք դեռ լավ չեն ճանաչում Արևիկին, վերջինս ոչ միայն ինքնասպան չի լինում, այլ կրկին կապի մեջ է Ռոբի հետ։ Լուսինեն էլ փորձում է հորը համոզել մի բան ձեռնարկել և գտնել Արևիկին, սակայն մհերը ոչ մի բան էլ չի անում, ասելով, որ նա մի անգամ հեռացավ տանից, բայց այդպես էլ չհասկացավ իր սխալը, ու երկրորդ անգամ արեց նույն սխալը, ստացվում է սա նրա ընտրությունն է։ Սահակ պապիկը ևս լուր ընդունում է Արևի որոշումը, Արևիկին է փնտրում նաև Արան, սակայն ոչ այն պատճառով, որ մտածում է, թե Արևն իրեն վնասել է, այլ պարզապես, որովհետև մտածում է, թե ուր է ապրում իր քույրը, ինչ է ուտում և այլն։ Նա հեռախոսով խոսում է Արևիկի հետ և խնդրում ասել իր տեղը, որպեսզի սնունդ բերի, կամ նաև առաջարկում է տուն վարձել նրա համար, որպեսզի նա հանգիստ ապրի։ Արևիկն էլ պատասխանում է, որ ինքը հիմա Ռոբի ծանոթի տանն է, ու իրեն ոչինչ էլ հարկավոր չէ։ Արան դեռ այսքան բանից հետո զարմանում է Արևիկի խոսքերից, չնայած հեռուստադիտողն էլ զարմանում է, որ Արան զարմանում է, քանի որ հաշվի առնելով, որ Արևիկը անտեսեց ամեն բան ու ոստիկանությանը չասեց ճշմարտությունը, այդպիսով պաշտպանելով Ռոբին, արդեն պարզ է, որ նա դա արել է հետագայում Ռոբի հետ հարաբերություն ունենալու նպատակով։ Արևիկը եղբորն ասում է, որ ինքը շատ թանկ կին է վճարել Ռոբի հետ լինելու համար, ու հիմա չի պատրաստվում բաժանվել նրանից։ Իսկ Արան այդ հեռախոսազրույցից հետո խոսում է Սոֆայի հետ, ով անչափ անհանգիստ է իր դստեր համար, և նրան ասում է, որ նյարդայնանալու կարիք չկա, քանի որ Արևիկի հետ ամեն բան կարգին է և նա ապահով է, Ռոբի ծանոթի տանն է։ Սոֆան շատ է ազդվում իմանալով, որ այսքանից հետո Արևիկը կրկին ընկած է Ռոբի հետևից, սակայն մյուս կողմից էլ ուրախ է, որ իր դուստրը ողջ ու առողջ է։ Իսկ մի քանի ժամից էլ Ռոբին հաջողվում է այնպես անել, որ նրան ազատում են բանտից և նա մի անգամից գնում է Արևիկի մոտ։ Հետաքրքիր է, այս ինչ կերպար է Ռոբը, որ այսքան ժամանակ է շատ հակասական կարծիքներ է առաջացնում հետևորդների մոտ, այսինքն մարդիկ չեն հասկանում նա դրական կերպար է, թե բացասական, սիրում է Արևիկին, թե խաղում է նրա զգացմունքների հետ, իսկ միգուցե նա կապ ունի Սաշի հետ և ինքն էլ իր վրեժն է լուծում, հարգելի հետևորդներ, իսկ դուք ինչպես եք կարծում, ով է իրականում Ռոբը։ Ձեր կարծիքը գրեք այս տեսանյութի ներքևում և չմոռանաք բաժանորդագրվել մեր TV ալիքին։